Հարություն առավ, որում միջոցով նոյի և անոր ընդանիքին միջոցով։
Եվ այդ նոյան տավարի այդ ամբողջ պատմությունը խորհրդանիշ է այս Քրիստոսի ցանկում եւ խորհրդանիշ է մեր ուրբերության, թե մենք այդ նավը, որ կդասվեն Քրիստոսի եկեղեցին, պիտի բերեն բոլոր անոնց, որոնք կմտնեն այս նավի մեջ եւ Քրիստոսի հետ կլինեն։ Եվ մենք մկրտության ինչ կլինենք, գտնվինք ջուրի մեջ, եւ ջուրի մեջ են հարություն դառնեն, որպես խորհրդանիշ Հիսուս Քրիստոսի այդ երեք օրյա նավին։ Քրիստոս խոսած էր իր աշակերտներուն, ամեն ինչը բացատրած էր, ասած էր, թե պետք է խաչվի, ասած էր, որ պետք է գերեզմանի մեջ դրվի երեք օր և երեք գիշեր, և ասած էր իրենց օրինակներ բերելով, ասելով, թե ինչպես հոմնան մարգարեն երեք օր Գեցսեմանի պորի մեջ մնաց ձողի մեջ, երեք օր և երեք գիշեր, ճիշտ միևնույն ձևով Քրիստոսը ասած էր, թե ինք պետք է երկրին ձոցը մնա երեք օր և երեք գիշեր, որ մեր հարություն միարդեն։ Բայց առաքյալներն ինչ ուզեն։ Առաքյալներն ալ մարդ էին մեզի նման, դգալություններ ունեին, որոշ տեսակի հուսահատությունը ապրեցան, որոշ տեսակի անհավատությունը ապրեցան, չգրցան իրենց առջև տեսնել այն մարդը, որ երեք տարի հետ ապրեցան, ինչ հրաշքներ գալարեց, գույրերու աչքեր բացավ, քուրերուն ականջներ բացավ, անտամալյուսներ ոտքի հանեց, ավելին, նույնիսկ իր ընկերը Լազարոսը, որ երեք օր գերեզմանի մեջն էր, գնաց և կանչեց դուրսեն ներս աճի մտա, ձեր կարճը դրավ մերած Լազարոսի վրա, որ երեք օր գերեզման էր, գերեզմանի դուրսեն կկանչե իրեն և կսե իրեն, Լազարոս քեզի կսեմ դուրս եկուր գերեզմանը, և Լազարոսը ելավ և գերեզմանեն դուրս եկավ, այս բոլորին ետ աշակերտները և որ գիտցան, որ այս Քրիստոսը, այս մեսիան սովորական մարդ միջև, անիկա Աստվածն է, որովհետև միայն Աստված կրնա մարդուն կյանք տալ, և հանկարծ Գեցսեմանի պարտեզին մեջ առաքելային կան իր աշակերտներին մեկը, Հուդա Իսկարիոտացի, Գուկա հրեաներով միասին կբռնեն Քրիստոսը, դափնագեն, գծեցեն, գտանեն աջեցակ կկաշկշեն, վերջավորության խաչ կգտնեն իր ուսին, և գտանեն իրեն խաչ կհանեն, աշակերտները հուսահատության մատնվեցան, թե ինչ կնա։ Եվ որպես մարդ չգրցան հիշել այդ իր ասած խոսքերը, և բոլորը ցիրության եղան, որպեսզի Եսայա մարգարեին խոսքը ելա, թե հովիվը զարգվեցավ և հոդը ծրվեցավ։ Ճիշտ միևնույն ձևով բոլոր Քրիստոսի սիրելիները, առաքյալները, աշակերտները, իր անմիջական շրջանակը բոլորը ծրվեցան, որովհետև ասիգա մեր մարդկային դգար կրությունն է, մենք չենք կնար հետևին դգար մարդում, մենք միշտ կսիրենք հետևին զորավոր մարդում, և որ Քրիստոս իր զորության մեջ է, բոլորը իր շուրջն էին, բայց և որ Քրիստոս մատնվեցավ կաչելության, քաղվեցավ բոլորը ցիրության եղան։ Հետևաբար Քրիստոս պատրաստած է իր առաքյալները այդ օրվան համար։ Եվ ահավասի, ճիշտ այսօրվա մեր սիրելիներ, երեք դիներ, Մարիամ Մագդալենացի, և Մարիամ Սողոմե, և ույս Մարիամը գերեզման երդան, որպեսի դիրոջ մարմինը օձեն, և ճամփան կմտածեն, այս մեծ քարը, որ կա գերեզմանի դրին առջև, ով պիտի վերցնե մեզի համար։ Որովհետև, ինչպես գիտեք, Քրիստոսի գերեզմանը փորված է ժայռի մեջ, և մեջ ժայռ նրան այդ դրան գերեզմանի առջև դրված էր և կնքված էր հրոմայեցիներու կողմեն։ Հետևաբար այս դիները կմտածեին, ով պիտի վերցնե այս քարը։ Եվ ես այստեղ կուզեմ պահը այս պարին առջև գերանք
եւ նաեւ մենք հարց տանք այդ քարը ով պիտի վերցնե։ Գերեզմանի ծուրեն այդ քարը ով պիտի վերցնե։ Այդ օրը հրեշտակները վերցուցին, բայց այսօր մեր քրիստոնեական իրականության մեջ, մեր ազգի զորական կետի վրա, մենք այնքան գերեզմաններ ունենք, որոնց առջև ժայռեր դրված են եւ այս ժայռերը վերցնող չկա։ Քրիստոս մեկ անգամ սալվեցավ եւ մեկ անգամ հալություն արավ։ Այդ Քրիստոս ամեն օր կդառնի եւ ամեն օր կսպասե, որ մենք հալություն արանք։ Քրիստոս ինչու համար կաչվեցավ քիչ առաջ դսից է։ Կաչվեցավ մարդկության ներկելու համար։ Հետևաբար ամեն ադեմ, որ մարդիկ մեղք կգործեն, այդ կնշանակի, որ Քրիստոսը կխաչեն։ Ամեն ադեմ, որ մարդիկ մեղք եւ առօրեություն կգործեն, կնշանակի, թե առօր Քրիստոսը կթաղեն։ Եվ մեր կյանքի մեջ այնքան ժամանակ, որ մենք Քրիստոսեն եւ Քրիստոնեցերեն դերու են, այդ կնշանակի, որ Քրիստոսը մեզի համար դագավին քերեսմանի մեջ է եւ դագավին այդ քերեսմանի առջեւ մեր ժայռը կա։ Մեր սրտերու մեջ այնքան ժամանակ, որ մեր սիրտը սպառված է միայն աշխարհային ցանկություններով, սպառված է միայն մարդկային մեր հաճույքներով եւ իրձերով, այդ կնշանակի, որ Քրիստոսը դագավին մեր սրտերու մեջ քերեսմանի մեջ է եւ այդ ժայռը իր առջեւ մեր ծվար չէ։ Ով պիտի վերցնե այս ժայռը այս քերեսմանի ուրի առջեւ։ Ծանր ժայռ, մեծ ժայռ, այս երկու պիները առանցին չգրցան այդ ժայռը վերցնե։ Առորաբար ինչ եղավ, Աստված երկու հրեշտակներ գրեց, որոնք քերեսմանի աջ եւ ձախ կողմը գեցած էին, պատրաստված էին, որպեսզի այդ գիներուն ընդունին, պատրաստված էին, որպեսզի այդ գիներու համար այդ ժայռը վերցնեն, որպեսզի գիները կարողանան Քրիստոսի հարությունը վայելել։ Երկրորդ ձևով այսօր Աստված գործե ավելի քան որևէ մեկ ժամանակ։ Մեր կյանքի մեջ, մեր ընտանեկան հարգերներս, այդքան ժայռեր կան, որոնք պետք է վերցնեն։ Այդ ժայռերը ով պիտի վերցնի։ Աշխարհը չի գնար վերցնել, աշխարհի գիտությունը չի գնար վերցնել։ Այս եվրոպալեհու մեջ դարձված չագերդյալ դեմոկրասին չի գնար մեր ժայռերը մեր սրտերու և մեր դուներու մեջ եղած ժայռերը վերցնել։ Որովհետև մենք ինչքան էլ սիրենք դեմոկրասին, ինչքան էլ սիրենք եվրոպական օրենքները, մենք կհարգենք և կխորանանք այդ օրենքներուն առջև, սակայն այդ օրենքները բնավ և երբեք պատճառ դեր չէ ելնելու, որ մենք ավելի բխրճվենք մեղքի մեջ, մենք ավելի կապվենք մարդկային մեր իրձերուն և մարդկային մեր պապակներուն։ Այսօր մենք մեր ընտանիքները ինչու համար խլրտված են, մեր ընտանեկան միությունը ուր է։ Քրիստոս ավետարանի մեջ ասաց, որ պիտի կան օրեր, որ եղբայրը եղբորդը պիտի ելեն։ Հարսը իր Եսուին չեն, հարսը Եսուին կար այսօր, բավական են կարծել, և կարծել, թե երեք լավ գիտեն, թե ինչ կնշանակի ասիկա։ Եղբոր եղբորդեն, հայր Սավակիտեմ, Սավակ փորդեմ, այս բոլորը նախավես մեզի պատրաստած է Քրիստոսը։ Եվ մենք տեսենք, որ արոք այսօր կկատարվին, այդ չենք հարցրել, թե ինչու կկատարվին։ Ասոք կկատարվին, որովհետև մենք աստվածային օրենքեր հերացանք, և կուզենք իրագործել մեր կյանքի մեջ միայն մարդկային օրենքը։ Մարդը գտնա հոգսակար դառնալ մեզի որոշ ձևերով, բայց մեր հոգին
ազատությունն է, որ մենք պետք է փնտրենք։ Մարդնական ազատությունը Աստված տված է մեզի։ Մենք մեծ ունենք մեր մեզի կարոզելու ազատության մասին, կամ կառավարությունը, ղեկավարությունը մեզի դա ազատության պլանը, դեմոկրատի։ Աստված ստեղծեց մարդը դեմոկրատ։ Աստված ստեղծեց մարդը ազատ։ Եվ էսենց է դի, ասիկա առաջին և ամենայի կարևոր շնորներեն մեկն է, որ Աստված լավ մարդում, Աստված ստեղծեց մարդը ազատ։ Գիտեք ինչքան ազատ։ Այնքան ազատ, որ մարդը Աստուծո դաշտին կեն գնա և երկար արի և ճարի բնուղի գիտության ճարը ծարեն Ադամ և Եվան այդ հնձոր ուտել։ Աստված մարդը այդքան ազատ ստեղծեց, որ նույնիսկ կակարկագետին հասավ, մարդը համարձակեցավ բռնելս Աստված, մարդացած Աստվածը և զարնել, այսինքն Քրիստոսին։ Աստված այնքան ազատություն տվավ մարդու, որ մարդը գերակ Քրիստոսի խաչին առջև և տկե խաչին, և տկե Քրիստոսին։ Այս որոր պատահեցավ կամ ոչ, պատահեցավ վերջին երեք օրը Քրիստոսի դիակիս է, բայց առով հանդեր Քրիստոս հաճախարիքի գնահատիս չսար, դիտեք, հսար ով հայր ներեք, որով է դեր իրենք թեն գիտեր, թե ինչ կնել։ Ժամանակին գնալ ալ մարդիկ չեն գիտեր ինչ կնել, ազար տարի առաջա չեն գիտեր ինչ կնել, կոմպյուտերներ չկային, մոբայլներ չկային, որպես իրավիճակը ռեալ-տայմ չէր դնել սամքերը, մեսենջերով կոմունիկացիա։ Բայց այսօր մարդը ամեն ինչի կաչադեռնյակ է, այսօրվա 8 տարեկան մանուկը, մենք եթե հարցնենք իրեն, ո՞ր է մեր հարցը, ինքը պատասխան իմանալու համար կսե մենք պատասխան։ Կպարակ Google-ը եւ գիրե պատասխանը հնարագացե։ Այսօր մարդը սիրելիներ ոչ մեկ ձևով չի գտար Աստուծո առջև, Աստուծո դատաստանին առջև գնալու, ես է ով Աստված ես չէի գիտեր ասիկա մեր։ Գրնա իրիկնա։ Եկեղեցին գրնա կեսպիցնել, իմ դունս, որ ստեղծված է, որ շինված է, որպեսի դուն ծիստ պաշտես, եթե դուն այդերը եկայի, այդերը դերայր մգար կեզի կխոսել։ Հավանապար խոսքերը դրանին շատ հաջելու չտվին շատ պարտոց, հավանապար կեզի ալ հաջելու չտվեին, բայց բնականապար դինի հասկնային։ Այսօր սիրելիներ Քրիստոսի այս հարության կորին արիտով ես ուզեմ դուք ձեզի հետ այս խորհուրդը արեք։ Ժայռը ով դիտի վերցնել գերեզման Իսրայել։ Մենք որպես անձ, որպես եկեղեցի, որպես ազգ, որպես երկիր, Հոսք Հայաստանի մասին է, Աշուտ Եվրոպականականը պատահել, բոլորս ժայրեր դրված են մեր սրբերու վրա և ժայրեր դրված են մեր հավատքի վրա, որպեսի այս հավատքը ոչնչացնեն, որպեսի այս հավատքը վրաճնչեն, որպեսի մենք այլս հերարանք ասուզմենք և ուրարանք ծաղ։ Մենք կարիք ունինք մտածելու և տեսնենք, թե իմ անձնական կյանքիս մեջ ինչ ժայռեր կան, որոնք ես պետք ունիմ դրելու, ինչ լույս բանալու, որպեսի Աստված այդ լուսամուտի միջեն կարողանա հիշողերը տեսնել։ Նաև ընտանեկան բարականները, դուք երբեք մի մեղադրեք ձեր զավակները, եթե ձեր զավակները ձեզ մեջ հեռանան, ձեզի ուրանան և տկեն ձեր երեսին։ Պանդա, մի զարվան, գիտեք ինչու, պատճառը մենք են, որովհետև ինչ որ գծարենք, արիկակը հնցենք։ Եթե մենք մեր զավակներում չենք սորվեցուցած, որ Աստուծո առաջին պատվիրան է պատվեք ու հայր ու մայրս, ուրեմն երեխան մեզի չպոպիտի չպատվեք։ Այս խորհուրդը դարեք ձեզի հետ, այսօր դիների եկանք երեսման, գմտածեին ժայրով միտ վերցնեն, Աստուծո հրեշտակները ժայրը վերցուց։
Եվ եթե մենք մեր յաշքի մեջ ճայեր դա, ասենք ով Աստված, դու որ ողորմած ես, դու որ շտած ես, դու օգնե, որպեսզի մենք եթե նույնիսկ չենք գիտեր ինչ ճայեր են, օգնե, որ մենք քու զորությամբ այս ճայերը վերցնենք և դրանք քեզի հավատարիմ անձեր, դրանք քեզի հավատարիմ ժողովուրդ և պարապանենք քեզ օրը և Սուրբ Հոգին և միասին այժմ և միշտ և հավիտյանիս ապրելիս ամեն։ Երկու հայտարարություններ կային, որոնք կուզեի ել, մեկը մեր ադենապես պարտականություն դված է, խոսիմ թե ինչ է սատիկը, սատիկի դարձում բացատրեցի, բայց երկրորդն ու հայտարարությունն էր, որ ինչ է այո, ապրիլի 24-ին մենք այստեղ դեմ ոսի մեջ ոչ մենք կարարավություն դի չունենանք անցյալ դարավամեջ, այլ այստեղ են ավտոբուսներով բիլի երկանք թելի ալում։